Ապա մոնտաժվում են Սամվել Կարապետյանի պաստառները, իրեն պատկանող բիզնեսն է փակվում, ինչ կասեք։ Ես չեմ կարող դեռ բան ասեմ, դա քաղաքական հարց է, դա արդեն թող իրանք որոշեն։ Ասում են Նիկոլ Փաշինյանը ուզում է հեծը թուրքական ընկերությանը տալ։ Կարելի։ Կտա էլի խոսք։ Լավ, շնորհակալ։ Փաշինյանը ճիշտ քաղաքականություն է վարում մեր Ոչ, ոչ, ոչ։ Ինչ նպատակ ունի։ Ինչ նպատակ ունի։ Ես դա արդեն իրանք դա էլ եմ ասում, դա քաղաքական հարցեր է, բայց մեղք է, ժողովուրդը մեղք է։ Իսկ ինչ պիտի անի ժողովուրդը այս ամեն ինչից դուրս գալու համար։ Դե պայքարենք, որպեսզի մի հատ լավ ղեկավար գա, այս ժողովրդի տիրություն անի։ Իսկ ինչպես պիտի այդ պայքարը, ոնց պիտի սկսվի, ոնց պիտի այդ ամեն ինչը լինի։ Դե կգա, ժամանակը ցույց կտա։ Բայց մենք օր օրի պետությունը ավելի վատ վիճակում է հայտնում, այդ ժամանակը կգա արդյոք։ Կգա, վերևն Աստված կա կգա։ Լինելու է, լավ է։ Ինչ պիտի անի ժողովուրդը այդ լավի համար, լավ, որտեղից պիտի սկսի։ Ես չեմ կարող ասել։ Ընտրություններին սպասենք։ Հա, բա իհարկե։ Ընտրություններին սպասենք, տեսնենք ինչ արդյունք կտա։ Ես հուսով եմ, որ ղեկավարը կփոխվի։ Իսկ ըստ Որպեսզի լավ լինի ժողովրդի վիճակը։ Ով է այն ղեկավարը, ում շնորհիվ պիտի լավ լինի։ Ում ժողովուրդը, որ դե արդեն չես կարող ասես էլի։ Մենք հույս ունենք, որ Սամվել Կարապետյանը լավ ալնելու։ Ինքը լավ ղեկավար կլինի, հայ ազգին կմտածի ինքը, ժողովրդի մասին կմտածի։ Ես այդքան բան կարող եմ ասել։ Բա ինչի կալանավորեց, վախերից կալանավորեց Նիկոլը։ Դե դա արդեն քաղաքական հարց է, դա չեմ կարող ասել։ Դա արդեն ժամանակը ցույց կտա էլի։